Ղազագեթ Լևոն Մելիքշահնազարյանը ադրբեջաներենի իմացության շնորհիվ առաջիններ, որ ուղիղ 19 տարի առաջ իմացավ։ Ադրբեջանական զորքը ըլքում է Խոջալուն։ Փետրվարի 26-ին երկեսգիշերից քիչ անց տեխնիկական հետախուզության սենյակում գախտնալսում էր հակարակորթի հրամանատար Ալիվ Քաջիևի հերրախոսազրույցը։ Ամենակեղտոտ հայտներով Շուշիին, Մուտալիբովին, Աղդամին, որ ոչ որ օպնության չի հասնում, հայտարարել է, որ մենք ել չեն դիմանում են դուրս են գալիս։ Խոջալուն ազատագրելու որոշում կայացրել է Հայաստանի Գերագույն խորհուրդը։ Հարցն անդետածքելի էր՝ հարկavor էր ճեղքել շրջափակումը։ Խոջալույի միջոցով էր Ստեփանակերտը կապվում շրջաններին, ճանապարը կենսական էր։ Սնուն դեղորայք ու անհրաժեշտ այլ պարագաներ խոջալույով էին տեղափոխվում Ստեփանակերտ։ Հունվարին, փետրվարին եւ մարտին 92 թվականին Ստեփանակերտում շնչին 400 գրամ ալյուր էին տալիս ամիսս։ Խոջալու նազատագրելուց հետո խաղաղ բնակչության համար նահանջի միջանցքներ էին թողել, իսկ գաղթից հրաժարված 700 ադրբեջանցիների հանձնել էին ադրբեջանական իշխանություններին։ Ադրբեջանցիների հակահարվածը կեղծիկներ փորձելով թակցնել իրենց իսկանց ցանկը նրանք հայտարարեցին, թե հայերը աղդամի մոտ սպանել են խոջալուի 400-ից ավելի խաղաղ բնակիչների, ինչ ու եւ ինչպես ոչ մի դรามաբանական պատասխան չկա։ Տարածքն ադրբեջանցիների ներքոջալուում ընդհանուրը 400 զինված մարդ կար, աղդամում 35000 մեն դիդենտ, իհարք դիդենտ, ունեն հետախուզություն, որ աշխատում էր դիդենտ, որ այնտեղ կտակված է մեծ ուժեր։ Գրգռել նրանց եւ հրաւիրել պատերազմը մենք իրավունք եւ հնարավորություն ունեինք։ Այն որ Խոջալույի դեպքերը հենց ադրբեջանցիների ձեռքի գործն է, գիտեն նաև իրենք ադրբեջանում քրյական գործեր հարուցվել հետաքննություններ տարվում։ Ալիևի իշխանության գալով փակվեց այդ գործը։ Մինչ օրս ադրբեջանցիները հայերի դեմ մեղադրանքներ են հնչեցնում միջազգային ատիաներում առանց որևէ ապացույցի։ Մինչդեռ դրանից ուղիղ 4 տարի առաջ Սումգայթի ջարդերի մասին հայերը հիմնավոր ապացույցներ ունեն, բայց քիչ են խոսում։ Ադրբեջանա հայերի ասամբլեայի նախագահը վստահ է հենց իրենք ջարդերից բրկվածները պետք է քնն្រին միջազգային հնչեղություն տան։ Մեր ձեր քերումը գտնվում Ղարաբաղյան հակամարտության հայտնած լուծումները մենք գիտենք ադրբեջանի բոլոր քողմերը եւ եթե միջազգային ասպարեզում հարթակում գազմակերպում են ինչ որ լուսումներ, ինչ որ քննություններ ինչու տենցած դացում որ խոջալույից ճակերտավոր փախստականները գնում են հասնում են Բրյուսել եւ Եվրոպա իսկ ադրբեջանը հայերից ոչ ոչ ադրբեջանը հայերն այսօր միջազգային ատյաններում հանդես գալու հնարավորություն են խնդրում վստահ են վկաների փաստարկներն ու խոսքը համոզի ինչ գլինենում գայթի ջարդերը որպես ցեղասպանություն ճանաչելու համար Ցոլնե Միքայելյան Հայարփի Միքայելյան Ժամ լրատվական